Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի սեբաստացիներ ուսուցչական, պատանեկան, մանկական երգչախմբերը, վոկալ համույթը եւ վերնատուն համույթը ավակ 3-7-ի հանդես եկան Սուրբ Երրորդություն եկեղեցու դահլիճում։ Սուրբ Երրորդություն եկեղեցու եւ Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի համատեղ նոր նախագիծը կոչվում է Հոգևոր Հայաստան։ Համերգային ծրագրում հնչող ստեղծագործությունների մեծ մասը Կոմիտասյան մշակումներ են։ Սեբաստացիների բոլոր տարիքային խմբերում առաջինը Կոմիտասի գործերն են սովորում։ Ուսուցչական երգչախմբի խմբավար Հայաստանի արվեստի վաստակավոր գործիչ Հարություն Թոփիկյանի խոսքով, երգչախմբի գոյությունը Կոմիտասի ժառանգությունը տարածելու եւս մեկ միջոց է, եւ կարեւոր է, որ երեխաների համար հեղինակություն հանդիսացող ուսուցիչները նաեւ օրինակ լինեն նրանց համար։ Շատ արագ տարածվում է այն միտքը, այն ոճը երգեցողության, այն սերը, որ ունենք Կոմիտասի հանդեպ, շատ արագ տեղափոխվում է ներքև այս բուրգի կառույցով, այնպես որ ես շատ գոհ եմ, որ այս նախագիծ չասեմ, այս ընտանիքը ստեղծվեց ուսուցչած երգչախումբ, որը Կոմիտասի տարածելու համար մեծ հասարակական միսիան ունի, լուման ունի։ Կրթահամալիրի ուսուցիչները մեկ այլ հարցում էլ են օրինակ սաների համար։ Արդեն մի քանի ամիս է, նրանք Սուրբ Երրորդություն եկեղեցում ամեն 2-7 մասնակցում են ավետարանական սերտողության դասերի, իսկ ամեն ուրբաթ այս դասերին մասնակցում են 9-րդ դասարանցիները։ Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի տնորենն ասում է, իրենք աշխատում են այս համայնքում, հետևաբար Սուրբ Երրորդություն եկեղեցու համայնքի անդամ են։ Այստեղ են նշելու նաև Սուրբ Հարության տոնը։ Ինչպես մի տպավորություն է, որ դա գալիս է ու վերաբերում է միայն ընտանիքին, ասենք, այն էլ առանձին ընտանիքն է, միայն եկեղեցու, բայց այդպես չի, չէ՞։ Ազգային, եկեղեցական, հասարակական տոն է, ճիշտ է, իր ավանդույթի հզոր ուժով, հա՞։ Եվ միասին ենք հանդես գալիս, ինչպես միասին ընթերցում ենք կտակարան այստեղ, այս սրահում։ Եթե նայենք հայ եկեղեցու պատմությունը, միշտ դբրոցը ոչ թե եկեղեցին համագործակցել է դբրոց հետ, այլ դբրոցը եղել է եկեղեցու ներսում։ Եվ բնականաբար այդ առաքելությունը նաև պետք է շարունակվի, եւ եկեղեցի դբրոց այդ համագործակցությունը մշտական պետք է լինի։ Եվ որպես համագործակցության պատուգներ մենք ունենք նաև այսօր այդ Հոգևոր Հայաստան նախագիծը։ Մարտի 26-ի երեկոյան կրթահամալիրի սաներն իրենց տնորենի եւ ուսուցիչների հետ Սուրբ Երրորդությունում կմասնակցեն ճրագալույցի պատարագին։ Սուրբ Հարության տոնից հետո էլ իրենց կրթօջախում տնորնեկի արարողություն կկազմակերպեն։ Աստղիկ Հակոբյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական Կյանք։